Այստեղ ամեն տարի հավաքվում են առաջատար ստուդիաները, հեռուստաընկերությունները, պրոդյուսերները եւ միջազգային ճանաչում ունեցող դերասանները, նշելու հեռուստատեսային արվեստի լավագույն ձեռքբերումները։ Այս տարի փառատոնի հիշարժան իրադարձություններից էր Պողոսյան Luxury Brand House-ի կազմակերպած մասնավոր երեկոն, որի ընթացքում հայտարարվեց, որ Jardin d'Arménie Royal բրենդին դարձել է 2026 թվականի Մոնտե Կառլոյի հեռուստատեսային փառատոնի գործընկերը, բացելով բրենդի զարգացման նոր փուլը Մոնակոյում, որտեղ լյուքսը, մշակույթը եւ միջազգային համագործակցությունը ձևավորում են մեկ ամբողջություն։ Ռիվիերայի աստղային երկնքի ներքո հյուրերը վայելում էին ջերմ զրույցներ, նոր ծանոթություններ եւ բացահայտում հայկական ժառանգությունը Jardin d'Arménie-ի յուրաքանչյուր գավաթում։ Փառատոնի ընթացքում Պողոսյան Luxury Brand House-ի եւ SPS սիգարոն ընկերության համասեփականատեր Արմեն Պողոսյանը հանդիպեց միջազգային ճանաչում ունեցող դերասանների՝ Քևին Մաքքիդին Grey's Anatomy սերիալից եւ Դեյվիդ Բորյանազին, ով հայտնի է Angel նախագծով։ Հայաստանում ստեղծված եւ առնվազն 35 տարի հնեցված Jardin d'Arménie Royal բրենդին անմիջապես գրավեց նրանց ուշադրությունը, առաջացնելով անկեղծ հետաքրքրություն եւ ջերմ արձագանքներ։ Սա իսկական արվեստի գործ է։ Ֆրանսիացի դերասան Ֆաբրիս Դևիլը նույնպես բարձր գնահատեց Jardin d'Arménie-ի համային հարուստ աշխարհն ու յուրահատուկ բնավորությունը։ Հայկական բրենդի հիանալի է։ Ես տպավորված եմ Jardin d'Arménie-ի նրբաճաշակությամբ, յուրահատուկ նմանը չունեցող հարուստ բույրով։ Շոկոլադի, դարչինի եւ վանիլի համերը նրբորեն ընդգծվում են այս բրենդիում։ Արմեն Պողոսյանի համար սա պարզապես համտես չէր, սա հնարավորություն էր միջազգային հյուրերին ներկայացնելու Հայաստանը, իր մշակույթը, վարպետությունը եւ ստեղծարար մտածողությունը մեկ բացառիկ փորձառության միջոցով։ Ձեզ հաջողություն եմ մաղթում։ Փառատոնը նաև նոր բիզնես հնարավորություններ է ստեղծել Jardin d'Arménie-ի համար Մոնակոյում։ Բրենդը համագործակցություն է հաստատել Grange Monégasque-ի՝ Մոնակոյի ամենահին եւ հարգված կոնյակի խանութներից մեկի հետ։ Այս համագործակցությունը նշելու համար ոճային համտեսի երեկո էր կազմակերպվել տեղական մամուլի եւ բլոգերների մասնակցությամբ։ Կարծես ծաղկի փունջ լինի, իրոք Royal բրենդի։ Սա աշխարհի լավագույն կոնյակն է, որ ես փորձել եմ։ Ինչն է ինձ ամենաշատը հիացնում այս արտակարգ բրենդիի մեջ, դա աննման փունջն է։ Ինչ որ գաղտնիք կա։ Պարզ զգացվում է 35-ից 50 տարվա հնեցումը։ Այս համագործակցության շնորհիվ Jardin d'Arménie-ն արդեն հասանելի է Մոնակոյում կոլեկցիոներների, էքսկլյուզիվ խմիչքների սիրահարների եւ մասնագետների համար։ Ես երջանիկ եմ ներկայացնել այս հիանալի Royal բրենդին Մոնակոյի բնակիչներին եւ մարդկանց ամբողջ աշխարհում։ Զարուհի Սահակյան, Էլեն Յահինյան, Հայլուր։